Բարի երեկո, սիրելի հեռուստատիտող, Արարատի եթերում դարձյալ բարև, ես եմ հաղորդաշարն եմ։ Այսօրվա մեր հյուրը շատ սպասված է, սիրված է, բոլորիս կողմից ցանկություն կա նրան ուսումնասիրելու, ճանաչելու, հնարավորություն ունենալ հպվելու նրա տիեզերական աշխարհին։ Տիգրան Համասյան, միացեք մեր զրույցին։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար և ժամանակը մեզ հետ կիսելու։ Բարի երեկո, խնդրեմ։ Ես կուզեմ փորձել հասկանալ, որքանով են փոխվել կամ հակառակ ավելի ամրացել պատկերացումները եւ ընկալումը ջազային իմպրովիզացիոն արվեստի։ Այն ժամանակ, երբ 11 տարեկանում Վահագն Հայրապետյանի միջոցով ունեցաք հնարավորություն ավելի գունագեղ կերպով ընկալելու այս արվեստի տեսակը, եւ այսօր պատկերացումները, ես հասկանում եմ, որ փոփոխություններ կլինեն, ավելի խորքային ուսումնասիրություններ, բայց արժեքային առումով, այն նույն արժեքն է ձեզ համար պահպանում։ Նախ 11 տարեկանում Վահագը պարզապես ինձ սովորացեց ջազ նվագել, կարելի է հենց այդպես ասել, որովհետև նախքան այդ ես իմպրովիզացիաներ անում եմ, բայց չգիտեի ինչ էի անում, այսինքն հիմնավորված ոչ մի բան չկար, իսկ Վահագի հետ նա ինձ սովորեցեց բիբոպ ոճը, այսինքն տրադիցիոնալ ջազը, և այո, այդ օրվանից, այսինքն այդ ժամանակվանից մինչև հիմա ջազը իմ համար իմպրովիզացիոն բարձրակ ամենաերևի բարձրակ իմպրովիզացիոն արվեստն է, և բայց կողքից արդեն ուրիշ բաներ են միացել, դե տարիների ընթացքում տարբեր երաժշտություններով են ներշնչվել և ավելի խորասուզվել տարբեր ժանրերի, ժանրեր չեմ ուզում ասել, տարբեր գաղտնիքների բացահայտման, տարբեր երաժշտությունների մեջ ու տարբեր ժողովրդների երաժշտությունների մեջ, տարբեր, ասենք, ռոք, հիփ-հոփ, էլեկտրո երաժշտությունների մեջ եմ շատ եմ ուսումնասիրել այդ երաժշտությունները, և նաև բնականաբար շատ լուրջ ուսումնասիրում եմ մինչև հիմա ժողովրդական հայկական երաժշտությունը։ Ինձ հետաքրքիր է, ինչպիսին է աշխարհում մոտեցումը ջազային արվեստին, որովհետև մեզանում գուցե իմ բացթողումներն է, որպես երաժշտասեր կամ որպես դիտորդ, ինձ թվում է, որ ավելի հեշտ մոտեցում է շատերը, ու պարզապես 2-3 իմպրովիզացիոն հնարքների տիրապետելով կամ ջազային ստանդարտներին ծանոթ լինելով համարում են իրենց ջազային երաժիշտներ։ Այս առումով խռովություն ձեզ մոտ չկա, որովհետև դուք խորքային ուսումնասիրություններ եք կատարել, դուք ունեք ձեր պատկերացում, ունեք պաշարը, որին տիրապետում եք, ունեք փուլեր, որոնք անցել են մրցութային և համերգային, փառատոնային, փոխվել է արդյոք վերաբերմունքը մոտեցում, ավելի հեշտությամբ և համարձակորեն են քայլ դնում այս ոլորտ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև աշխարհում։ Գիտեք, նախ իմպրովիզացիոն արվեստը դա մի հատ բան է, որ մարդկանց մոտ կամ կա, կամ չկա, դա մտածելակերպ է, այսինքն կամ իրանք կարող են տեղում իմպրովիզ անել, այդ հանկարծաբանություն կոչված է, հայերեն, կամ չեն կարողանում, ես շատ երաժիշտներ գիտեմ, ֆենոմենալ երաժիշտներ, որոնք չեն պատկերացնում, որ իրանք առանց կողմից, առանց նոտաների կարող են ինչ-որ բաներ նվագել, այսինքն դա արդեն հատուկ ուղղվածություն է, հատուկ մտածելակերպ է, բայց իհարկե ցանկացած ջազ երաժիշտի համար պետք է գնալ և ընկնել մի հատ միջավայրի մեջ, որտեղ կան ջազային երաժիշտներ, շատ ջազային երաժիշտներ, դա իմ կարծիքով ամենակարևոր բանն է, օրինակ ես երբ որ Լոս Անջելեսում էի սովորում, այնտեղ կային շատ լավ ուսուցիչներ կային, որոնք իսկականի շատ լավ ուսուցանում են, գիտելիքներին փոխանցում, բայց ամենակարևոր բանը համենայն դեպս այդ դպրոցը ելնել, որ այնտեղ կային մի 150 աշակերտներ, ովքեր ամեն օր իրար հետ նվագում էին, ամեն օր նոր բան, ես ասենք կարող էի այդ օրը գործը գրել, ինչ-որ երաժշտություն գրեի, և գնա այդ նույն օրվա ընթացքում 5 տարբեր խմբերի հետ, տարբեր բասիստների հետ, տարբեր հարվածային գործիքների նվագողի հետ փորձեի
այդ նույն մի կոմպոզիցիան, այսինքն այնտեղ հնարավորություն է տրվում երաժիշտներին իրար հետ ապրել, իրար հետ շնչել, այդ արագսխալները զգալ, հա, իհարկե, ու այդ մրցակցությունն է, որ կա, որ տեսնում է մեկը, օ, այսինչ արեց էս մեկը, դրանից մարդիկ ոգի շնչում են, գնում են ավելի են փորփրում, ավելի հետաքրքիր բաներ են գտնում, ու չկա այս ձև իրար խանդելու բանի, այդ ձև բաներ չկան, քանի որ այնտեղ այսինքն ուրիշ ձև է դրվածքը, այսինքն դրվածքը նրա մասին չէ, թե մենք ոնց կարելի է հայտնի դառնալ, այսինքն երաժշտությունն է, իմաստը երաժշտությունն է, բերկրանք զգալ, վայելել երաժշտությունը, անհամանտ այդ տարիքում ընդհանրապես, ասենք հայտնի դառնալու մասին ընդհանրապես խոսք պետք է չլինի, դե եթե գիտակից մտածում եմ, ես կուզեմ այդ դեպքում, քանի որ տարիքը նշեցիք, հասկանալ ինչպես ստացվեց, որ այդ տարիքում ձեզ համար եղավ այդքան հետաքրքիր եւ այդքան հենակետային ժողովրդականը։ Ինստում եմ, ես հաստատ համոզված եմ, որ պատճառը հենց զուտ ջազ երաժշտությունն էր, բայց հատուկենտ արվեստագետներ կային, հատուկենտ երաժիշներ կային, որոնք ինձ սկսեցին մտածել տալ, թե ես հասկացա, որ կա իմպրովիզացիոն երաժշտության ուրիշ մոտեցում, այսինքն ուրիշ երաժշտական բառապաշար կարելի է օգտագործել իմպրովիզ անելու համար, հա, օրինակ Keith Jarrett-ի նվագելը, այսինքն ինքը կարող է իմպրովիզ անել, ասենք շատ հայկական կամ արևելյան լադերին հիման վրա իմպրովիզներ ունի ինքը, որ արդեն ուրիշ հարթություն է բացում, այսինքն ես հասկացա, որ Garbarek-ի երաժշտությունը, Keith Jarrett-ի երաժշտությունը, John Coltrane-ի երաժշտությունը ջազ է, բայց ուրիշ երաժշտական բառապաշարով։ Keith Jarrett-ին ձեզ նույնիսկ նմանեցրել է ոճային և ոչ թե ոճային, այլ երևի թե ներքին պոտենցիալ հնարավորությունների առումով տրիլոգ գուրտուն, չէ, եթե չեմ սխալվում, նա զուգահեռ անցկացրել եւ համարել է, որ դուք երկրորդ Keith Jarrett-ն եք, բայց ժողովրդական երաժշտություն ունի որոշակի կանոններ, չէ, ինչպես եւ յուրաքանչյուր երաժշտություն, երբ իմպրովիզացիոն արվեստին է տրվում, նվիրվում ժողովրդական երաժշտությունը, որքանով է կարողանում պահպանել այն կանոն, այն ներքին ողնաշարը, որն ունի ժողովրդական երաժշտություն, եւ արդյոք ձեզ համար ինչ որ շեշտ է կամ կարևորություն ունեցող երևույթ է, թե ժողովրդական երաժշտությունը այսպես է, պետք է ուսումնասիրվի ու լսվի ու նվագվի այնքան, մինչև որ արդեն մարմնի մաս դառնա, այսինքն մտնի արյան մեջ ու արդեն առանց գիտակցելու այդ ամեն ինչը ոնց որ ստեղծվի, որովհետև դա սովորելով էլ է, բայց պետք է սիստեմի մեջ լինի, էլի մարդու հենց մարմնի մեջ պետք է մտնի դա, դրա համար տարիներով ուսումնասիրել ու տարիներով հենց լսել ու նվագել է պետք դա, ու հասկանալ, ուսումնասիրել հայկական երաժշտությունը այնքան ժանրեր ունի իր մեջ, արդեն որ ասենք մենակ մի ժանրը կարել է տարիներով ուսումնասիրել, այսինքն շատ խորը թեմա է ու մի հատ դուրը, որ բացում ես ու անծայրացիր տեղեր կարող ես գնալ, մի ազատություն է, բայց պետք է ուսումնասիրել ու ընկալել, որ առանց մտածելու այդ ամեն ինչը դուրս գա, ստեղծվի, ու պարզապես, երբ որ ես իմպրովիզ եմ անում, ոչ բոլոր ժամանակներում, բայց մեծամասամբ բառապաշարը հայկական ժողովրդական երաժշտությունն է, երաժշտական բառապաշարը, բայց այստեղ արդեն կախված է, թե ինչ, ասենք ես ինչ հարմոնիաներ եմ լսում, այդ նույն հարմոնիաներն էլ, այստեղ հարմոնիան ամենակարևոր բանն է, երբ որովհետև հայկական ժողովրդական երաժշտությունը եւ մեծամասնությունը ժողովրդական երաժշտությունները չունեն հարմոնիաներ, կան հատուկենտ, օրինակ սարդինացիները ունեն հարմոնիաներ, Աֆրիկայում կան մի քանի ազգեր, որոնք արդեն իրենց մեջ դրված է այդ հարմոնիայի զգացողությունը, իսկ մեր մոտ լադային է, այսինքն կա դամը եւ մեղեդին, կամ առանց մեղեդին, առանց դամի, դրա համար երբ որ հարմոնիան գալիս է, հարմոնիային փորձում ես ավելացնել,
պետ դա ամենաբարդ բանն է, որովհետև չես պարզապես հիմար բաներ ա ստացվում, սկզբից հիմարություն է ստացվում, երբ որ փորձում ես մշակել, որովհետև չի կարելի վերցնել ինչ որ հավես ջազային ակորդներ դնել ու կորցնել դնել հայկական ժողովրդական երգի վրա ու դառնա որ դու մշակեցիր այդ պարզապես մեղեդին օգտագործեցիր հա դրա համար հարմոնիան հենց հարմոնիա պետք է մեղեդից գա այսինքն հարմոնիան ոչ թե երբ որ ես նվագում երանջուն ոչ թե դա պետք է լինի երանջուն այլ այդ լադի մեջից 3 նոթա այ այ հենց այդ մտածելակերպն է որ պետք է զարգացվի եթե ուզում ես ժողովրդական երաժշտություն պահպանել եւ իմպրովիզացիա ենթարկել մշակել այստեղ հուշարարներ ունեք ձեզ համար որովհետեւ շատ կարեւոր է չէ երբ ինչ որ ծրագրի նախաձեռնող ես ինչ որ նոր գործի ես բռնվում շատ կարեւոր է որպեսզի ունենաս հենակետեր մարդիկ ու վստահում ես ու կարծիքը քեզ համար կարեւոր է եւ մասնագիտական առումով կարեւոր է այո ովքեր նաեւ կտիրապետեն մեր ժողովրդականին կան մարդիկ ու խոսք անպայման հաշվի կառնում կամ ու տեսակետը ձեզ համար կարևոր է թե իհարկե Արթուր Շահնազարյանը, Տիգրան Մանսուրյանը, Արուսյակ Սահակյանը, կարող է հիմա չհիշեմ բոլորին, բայց Նորայր Քարտաշյանը, Արամ Քերոբյանը, Փարիզում ապրող, կան, իհարկե կան։ Հոգևոր երաժշտությունը ինչպես հայտնվեց ձեր ուշադրության կենտրոնում։ Դա չէ որ մեծ պատասխանատվություն է, այստեղ արդեն շատ ավելի լայնածավալ ուսումնասիրության անհրաժեշտություն է։ Ես հոգևոր երաժշտությունն առաջ անգամ լսել եմ, ավելի ոչ թե առաջ անգամ լսել եմ, ես չեմ հիշում երբ եմ առաջ անգամ լսել, բայց առաջ անգամ այսինքն սկսեցի հասկանալ, որ կա հոգևոր հայկական հոգևոր երաժշտություն, միևնույն ժամանակ, երբ որ սկսեցի ուսումնասիրել ժողովրդական երաժշտություն, այսինքն Նարեկացու տաղերը եւ Մաշտոցի շարականները, ես սկսեցի լսել, բայց այնպես շատ լուրջ չէի լսում, պարզապես կային մեղեդիներ, որ շատ հզոր էին ու չէի կարող կողքով անցնել, անդադ 14 տարեկանից ի վեր սկսեցի լսել, բայց չէի հանդգնում դիպչել այդ մատերիալին, որովհետև շատ զգում եմ, որ դեռ ժամանակը չէ, հետո շատ պետք է, ասենք, կոնկրետ ինչ որ տարիներ նվիրել լուրջ արդեն պրոյեկտին ուսումնասիրմանը, այդ երաժշտության ուսումնասիրմանը եւ հասկանալուն եւ վերջապես երբ էր 2013-ին էր, որ որոշեցի, որ համենայն դեպս արդեն կամացից փոքր մշակումներով եկա դրան, որ հիմա ժամանակն է դրանով զբաղվելու եւ սկսեցի ուսումնասիրել ու այնպես չի, որ 3 տարվա, 4 տարվա ամեն ինչ ուսումնասիրեցի ու ալբոմ արեցի, չէ, այսքան բան եմ ուսումնասիրել, բայց համենայն դեպս իմ ընտրեցի ինչ-որ մի ռեպերտուար, որի շնորհիվ ես սկսեցի հասկանալ, վերցնենք այս մի տաղը, ինչ է ինքն իրանից ներկայացնում, ինչ է տաղը, հետո մեղեդի, ինչպես կատարման ձևերը, ովքեր ինչպես են կատարում, այդ ամբողջ լադային համակարգը։ Այս դեպքում ինչու ընտրությունը կանգնեց երգչախմբային ձևաչափի վրա։ Գիտեք ինչ, որովհետև երկար ժամանակ արդեն մտածում էի այդ ֆորմատի մասին, դաշնամուր եւ երգչախումբ, եւ չգիտեմ ինչպես ստացվեց, բայց համատեղվեցին այդ երկու մտքերը, որ հոգեվոր երաժշտություն եւ այդ ֆորմատը ինչ որ համակերպվեց իրար հետ։ Իհարկե ձայնասկավարակի մեջ կան ստեղծագործություններ, որ բան է, կամ սոլո դաշնամուրի տարբերակներով է, տարբերակներ են, կամ կան դուետներ, բայց մեծամասամբ երգչախումբ եւ դաշնամուր է։
Գիտեմ, այդ համատեղությունը ինձ շատ դուր է գալիս, այդ ձայնը, որ… Գեղեցիկ է շատ, բայց քանի որ հոգևորի ուսումնասիրություն է կարել և մեր հոգևոր երաժշտությունը բազմաձայնվելու հնարավորություն ստացել է 19-րդ դարի վերջին, ուզում եմ ասել, դուք 5-րդ դարից եք սկսել անդրադարձը ձեր դեպի հոգևորը, 5-րդ դարին է պատկանում, այս առումով, դա էլ է, չէ, համարձակություն և պետք է փորձել պահպանել, չկորցնել, դրա հետ մեկտեղ զարգացման հնարավորություն տալ։ Այո, դե 19-րդ դարի ուսումնասիրողները, մշակողներն էլ են 5-րդ դարի հետ գործ ունեցել։ Հիմնվել, հա։ Հա, բայց հիմա 21-րդ դարը և ես իմ կարծիքն եմ արտահայտել, իմ զգացողություններն եմ ներդրել այդ տաղերի և շարականների մեջ, բայց այստեղ մի կարևոր բան կար, որ իմ կարծիքով ասենք 13-րդ, 12-րդ դարերում, նարեկացու ժամանակ էլ 10-րդ դարում, հոգևոր երաժշտություն եղել է շատ շատ ավելի բարձր մակարդակի վրա, քան է հիմա, այսինքն որ հոգևոր երաժշտությունը երաժշտությունն է եղել տարբեր, հա, կարող է եղել է տարբեր, հիմա ոչ մեկ չի կարող ասել, թե ինչպես են տարբեր Հայաստանի ռեգիոններում, մարզերում կատարել Տեր ողորմյան կամ, ասենք, չի դեմ, ներսես շնորհալու տաղերը, հաստատ այն ձև չեն կատարել, ինչ որ հիմա են կատարում Հայաստանը, որովհետև այն Կիլիկյան էր, իսկ հիմա մենք տարածաշրջանների այստեղ խնդիրներ կան ու չէր կարող նույնը լիներ, բայց այստեղ մի բան կար, որ այն ժամանակ դա ապրող երաժշտություն էր, այն իմաստով, որ կար հոգևոր երաժշտություն և կար ժողովրդական երաժշտություն, չկար պոպ, չկար ջազ, չկար… Այսինքն այդ երկու երաժշտությունների… Հետ երկու երաժշտություններ են շատ ավելի բարձր մակարդակի են, քան հիմա են նրանք։ Դե մեզ համար դա վերածննդի շրջանն էր։ Հա, առավել ևս, որ մի քիչ էլ ես հորանում, հասկանում ես, որ շատ շատ լուրջ մարդիկ են ծնվել այն ժամանակ, բայց մի բան կա, որ իմպրովիզացիոն արվեստի հետ ինձ կապեց, ես որ սկսեցի խորանալ, հասկացա, որ այն ժամանակ իմպրովիզացիոն արվեստն հենց եղել է ժողովրդական երաժշտության մեջ և հոգևոր երաժշտության մեջ, չէր կարող լինել, այսինքն չէին ծնվի երաժշտությունը, եթե իմպրովիզացիոն արվեստը չլիներ։ Հա, և սկսեցի ավելի ազատ վերաբերվել այդ տաղերին ու շարականներին, այսինքն կա լադ, որին դու տիրապետում ես, որը թեմայից հետո կարող է ինքը արդեն իմպրովիզացիան բնույթ կրել, հետց պահպանելով լադի օրենքները, այսինքն ենտեղ շնորհալու մոտ էլ կան տեքստեր, մեջբերումներ, որ ինքը ասում էր, որ կարող է վերցվել, ասենք, մի բառի, մի ձայնավոր և երկար ինչ-որ մի ժամանակը հատված իմպրովիզացիոն բան լիներ, բայց հիմա ոչ մեկ չի կարող ասել, թե ինչ էր դա, հավանաբար, եթե հավանաբար հենց նույնն է, լադի օրենքները պահպանելով իմպրովիզացիոն բան էր, դրա համար ես մի քիչ ուրիշ ձև եմ վերաբերում, ես չեմ ընդունում, որ բոլորը պետք է այս ձև երգեն, նախ ես ինձ հետ լուրջ չի գալիս, երբ որ ես եկեղեցի եմ ընդնում, բոլոր միանշանակ և 99 և 9% եկեղեցիներում հնչում է բազմաձայն մշակումները, ես շատ եմ սիրում Կոմիտասի մշակումները, ես չեմ կարող բառերով արտահայտել, թե ինչքան եմ սիրում Կոմիտասի մշակումները այդ, բայց դա չի նշանակում, որ միայն պետք է Եկմալյանի և Կոմիտասի մշակումները լինեն, որովհետև Եկմալյանի և Կոմիտասի մշակումները եկան 19-րդ դարին, 19-րդ դարի վերջ, 20-րդի սկիզբ, դրա համար պետք է հասկանալ, և որ դրանից առաջ բա ինչ էր եղել, ու նարեկացին բազմաձայնությունով չէ երկում, այ հենց այդ է, որ մի քիչ ինձ, այսինքն դա հարց է, քննարկման նյութ է, և պետք է մարդիկ հետաքրքրվեն և բաց խոսեն դրա մասին ու գտնեն ճանապարհներ, տարբեր բաներ փորձելով, ուսումնասիրելով, պետք չէ ասել ես ու վերջ։
Այստեղ պետք է կարողանալ հետաքրքրություն առաջացնել, հատկապես երիտասարդների մոտ դեպի այս ոլորտը, որպեսզի պահպանենք, սկսենք փնտրել, գտնել։ Ինձ հետաքրքիր է հոգևոր երաժշտության մշակման իմպրովիզացիայի համար։ Կան սահմանափակումներ տոնայնությունների առումով, այսինքն կան տոնայնություններ, որոնք չեն ենթարկվում, որոնք կարող են կորցնել հոգևոր արժեքները, որոնք կարող են, չգիտեմ, բոլորովին այլ երանգ տալ։ Հիմա մենք հայկական երաժշտությունը տեմպերացված չի, իսկ դպրոցներում օրինակ մեր մոտ կանոնը տեմպերացված է, որը աբսուրդ է, կանոնը արևելյան գործիք է, որը տեմպերացված չէ։ Այսինքն շատ լավ է, դակի կարելի է դասական ստեղծագործություններ նվագել կանոնով, բայց շատ բաներ կա, որ չի լինի նվագել, այսինքն որ արևելյան երաժշտություն չի լինում տեմպերացված գործիքի վրա նվագել, կամ օրինակ նույնն է դաշնամուրին է վերաբերվում, օրինակ ես դժվարանում եմ, այդ դաշնամուրը մի քիչ ուրիշ է, որովհետև դաշնամուրը ես փորձել եմ լարեմ, այն ասենք նոտաներ կան, որ մի քիչ կախեն կամ հենց ինչ-որ լադի դեմ բնորոշ նոտաներով լարել, հա, բայց շատ տարօրինակ բան է ստացվում, շատ այսպես անբնական բան է ստացվում, որովհետև դաշնամուրի ձայնին այնքան ենք սովորել այդ ձայնին, որ հստակ արդեն բարձրացույցն է, ինչ-որ շատ տարօրինակ է ինչ-որ, ու շատ, որովհետև այստեղ մի հատ բան կա, դաշնամուրը լարում ես և ամեն նվագելուց ինքը թե մեղեդին վերև է բարձանում, թե իջնում է, ամեն անգամ նույնն է, իսկ այստեղ մեր երաժշտության մեջ մեղեդին բարձանալուց այստեղ այս նոտան կախ է, իջնելուց կախ չէ, կամ հակառակը, այս նոտան բարձանալուց, այսինքն դա ավելի շատ լարային և փողային գործիքներ և ձայնի բան է, որը պարզապես չի լինի ստեղնաշարային ինչ-որ ֆիքսված գործիքի վրա նվագել, հա, ֆիքսված լարում ունեցող գործիքի վրա, դրա համար ես նախընտրում եմ պարզապես այն նոտաները, որ չի լինում դաշնամուրը նվագել, բաց թողնել, այսինքն երբ որ ասենք բլուլը կամ երբ որ ինչ-որ մեղեդին կախ նոտաները նվագում է, ես այդ պահին այդ նոտան բաց եմ թողնում, որ ստացի, որ ես այդ նոտան ոնց որ նվագեցի, բայց չնվագեցի, հա, հետաքրքիր, բայց ամենայն դեպս ինքը ավելի ճիշտ է հնչում, քան փորձես։ Իսկ ժողովրդական և հոգևոր երաժշտության իմպրովիզացիայի մշակման ժամանակ փորձում եք նոտաների քանակից ավելի խուսափել, որովհետև ինձ համար շատ հաճելի մինիմալիստական մոտեցում կա, պահարպահ արտահայտված շատ, սա մի տուբնաբար է արվում, թե պարզապես զգացողություններից ելնելով։ Չգիտեմ, երևի նայած կոմպոզիցիա, իմ համար կոմպոզիցիան դա կարևոր բան է, երկը ոնց է սկսվում, ոնց է զարգանում, իմպրովիզացիան որ պահին է և այլն, ես հետո շատ եմ սիրում, երբ որ վերցվում է մի հատ պարզ մեղեդի կամ ինչ-որ մի հատ միտք, ասենք թե դա ռիթմիկ միտք է, թե մեղեդիային միտք, և այդ փոքր մտքի վրա կառուցել մի մեծ ոնց որ կոմպոզիցիա, ասենք նոր ձայնասկավարակի մեջ, օրինակ կա մի կոմպոզիցիա, որը կոչվում է Նաիրան Օդիսեի, և այնտեղ ես օգտագործել եմ երկու շատ պարզ ժողովրդական մեղեդիներ, այսինքն ամբողջ ստեղծագործության ընթացքում այդ երկու մեղեդիներն են մշակվել, ու այդ միտքը ինձ շատ դուր է գալիս, որտև երբ որ դու քեզ սահմանափակում ես ինչ-որ մի բանի վրա, ավելի որ սկզբից դժվար է, սկզբից ասում ես, հա, ինչ կարելի անել այս հրայը, բայց ինչքան խորանում ես, արդեն հասկանում ես, որ երկար մտածելուց, երկար փորձերից հետո արդեն սկսում է մի աշխարհ բացվել, ճառագայթվել, որովհետև դու քեզ սահմանափակում ես ու սկսում ես փնտրել ինչ-որ կոնկրետ բան, ճշմարիտ, հա, որովհետև եթե կա շատ բան,
ասենք շատ երբ որ ասում են դու ես ազատ եմ, ինչ ուզեմ կանեմ, դա մի քիչ իմ համար տարօրինակ բան է, այսինքն տարօրինակը որն է, իմ համար ավելի կարևոր է ազատություն ստանալ ինչ որ շատ սահմանափակ մի բանի մեջ, քան պարզապես ասել ես ազատ եմ եւ կորել այդ ազատության մեջ։ Շատ հետաքրքիր մոտեցում ու ուղղակի ինձ համար հաճելի է, կարևոր է, որ այդքան երիտասարդ տարիքում եք եկել այդ եզրակացության եւ ազատության սահմանափակման ընկալումն ունեք։ Ես կուզեմ վերջին սկավառակի Մարկոսն ու Մարկոսը ստեղծագործությանն անդրադառնալ ու փորձել հասկանալ, ինչպես եք հանդիպել արևմտյան պոեզիային, այսինքն ինչպես Զարատը հայտնվեց ձեր ուշադրության կենտրոնում։ Զարատը կարծեմ կինս էր մի անգամ ասեց Զարատին բանաստեղծությունները ինձ տվեց որ կարդայի, բայց հետո Զարանից հետո Նայրա Մուրադյանը պարզապես արդեն աշխատում էր մի ձյայի վրա, անիմացիոն արտիստ Նայրա Մուրադյանը, որի հետ մենք աշխատեցինք եւ Մարկոս Մարկոսի հիման վրա նկարվեց անիմացիոն ֆիլմ։ Հա, այդ ֆիլմը արդեն նախնական փուլերում արդեն ոգեշնչված էր Զարատի մի բանաստեղծությունից, որը կոչվում է Մարկոս եւ Մարկոս։ Հա, բայց մինչեւ այդ ես ամել շատ եմ հետաքրքրված, մանկուց կարդացել եմ Պետրոս Դուրյան, Օրելի Արևելյան, Ստամբուլահայ, Պոլսահայ պոետը, որի ստեղծագործությունները պարզապես բանաստեղծությունները համար դատուկ տեղ ունեն։ Զարմանալի է, ինչպես կարելի էր այդքան կարճ ժամանակահատվածում կյանքի տևողությունը նկատի ունեմ ունենալ այդքան լավ պաշար։ Հա, չգիտեմ, պոեզիան ընդհանրապես, պոեզիայով փոքրուց եմ հետաքրքրվել, կար ժամանակ, որ ժամը 6-ին առավոտ զարթնում էի, 16-15 տարեկան ժամանակ, որ առավոտ 6-ին զարթնում էի, բան էի դնում, Գարբարեկի երաժշտություն էի դնում, եւ հայկական պոեզիա էի կարդում, ինչ որ իմ հետ շատ այդ սկանդինավյան երաժշտությունը հայկական պոեզիան ինչ որ շատ տարօրինակ կապեր ունեն։ Հա, փոքրուց եմ հետաքրքրվել։ Հետաքրքիր է, ես էլ եմ այդ զուգահեռը միշտ անցկացնում, սկսած կրոնի պահպանման ինչ-որ խնդիրներից ելնելով, նույնպես իրենք ժողովրդական մշակույթի միջոցով փորձել են նաև կրոնի պահպանել։ Մերժում սեփական ժողովրդականի երբևէ եղել է ծանոթանալով, որովհետև ասացիք, որ հետաքրքրվել եք տարբեր ազգերի ժողովրդական երաժշտությամբ, եւ սովորաբար երբ փորձում ես խորամուխ լինել եւ փորձում ես աշխարհի ներկապնակի բոլոր երանգներին ծանոթանալ, սեփականը մի տեսակ գալիս է մի պահ, որ անտեսվում է, դառնում է անհետաքրքիր, եւ երբ արդեն մարսողության ընթացքը լինում է արժեք, նոր վերադառնում է սեփականին։ Եղել է արդյոք այսպիսի մոտեցում, թե միշտ արժևորված է եղել ձեզ համար։ Ճիշտ ասած, չէ, ճիշտ ասած, հայկական ժողովրդական երաժշտությունը միշտ իր տեղն է ունեցել, կապչունի ես ինչ եմ ուսումնասիրել։ Կարող է կատարման քննադատություններ լինեն, ասենք ինչ որ կատարումներ լինեն, որ հեչ դուրս չգան հայկական ժողովրդական երաժշտության, ու ասենք ավելի շատ դուրս գա այս ուրիշ ազգերի մոտեցումը կատարման, հա, որովհետև ամենայն դեպս կան ազգեր, որ չեն անցել սովետական միության դասական, այսինքն այդ դասականացման պրոցեսով, իսկ մենք անցել ենք, շատ բաներ այդտեղից սովորել ենք, շատ բաներ ստացել ենք, շատ բաներ ի վնաս մեզ են աշխատել, ի վնաս է եղել։ Հա, բայց միշտ հայկական ժողովրդական երաժշտությունը իմ համար եղել է կապչունի, ինչ լսեմ, եկեք դրանից ավել չեմ սիրել, էլի, կամ ավել պակասի հարցի, ինքը միշտ իր տեղ ունի իմ համար։ Բայց դրան զուգահեռ բնականաբար ուսումնասիրել եմ շատ տարբեր ազգերի երաժշտություններ, որ ավելի շատ հասկանամ, թե հայկական ժողովրդական երաժշտությունը, այսինքն կորիզը որն է, որն է կարևոր, որը կարևոր չէ հայկական երաժշտության մեջ, այսինքն որը կարելի է փոխել, որը չի կարելի ձեռք տալ, կամ
Հա, հետո որ ինչն է ավելի հայկական, ինչն է ավելի հայկական չէ։ Բայց ամենայն դեպքում կա համել այդ տարբեր երաժշտությունների նկատմամբ սերնել կա։ Այսինքն ես չեմ լսում, որ ինչ որ բանը թեզ գրեմ, հա, չէ, ես լսում եմ, որովհետև ինձ դուր է գալիս դա։ Օրինակ սկանդինավյան երաժշտություն, ես 15 տարեկանից ի վեր իմ ընկերոջ շնորհիվ հայտնաբերել եմ ու մինչև հիմա լսում եմ ու հիանում եմ, ինձ շատ ոգեշնչում է իրենց մոտեցումը, իրենց բանը, իրենց տրադիցիոն երաժշտությունը, իրենց տրադիցիաները, երգելա ոճը։ Եվ նույնն էլ օրինակ հնդկական դասական երաժշտությունը, բուլղարական երաժշտությունը, բուլղարական երաժշտության վրա ես մի մոմենտ այնպես էի տարվել այդ երաժշտությունը, որ գնացի մի ամիս մնացի Սոֆիա։ Քիչ էր մնում հայ ժողովրդականը մոռանայիք։ Չէ, չէի մոռանում, պարզապես բան եմ, գնում էի, գնացի այնտեղ, ինչ որ ուզում էի ալբոմ անեի, ոնց որ հայկական ժողովրդական երաժշտությունն եմ մշակել, այնպես էլ ուզում էի այնտեղ երաժշտությունը մշակել, որովհետև աշխարհի լավագույն երաժշտություններից է իրենց երաժշտությունը, ամենահարուստ երաժշտություններից է։ Եվ հետո կոմպյուտերս կորցրեցի, այդ ամբողջ գրածս նյութերը կորավ, հա, բայց հիմա ժամանակը կգա, էլի ուսումնասիրեմ, հիշողությունից դուրս կբերեք։ Հա, մի քանի բան հիշում եմ, բայց մեծամասնությամբ չեմ հիշում, բայց էլի որ տեղը գա, կանրադառնամ, կմշակեմ։ Ինչ ափսոս, քան ծավալուն աշխատանք ու գնացել կորել է։ Եթե ձեր սկավառակներին անդրադառնանք, գուցե դա սխալ դիտարկում է իմ կողմից, բայց ինձ մոտ տպավորությունն է, որ համամարտկայինից աստիճանաբար անձնայինին եք եկել։ Սա իսկապես ծրագրված մոտեցում է եղել, թե ուղղակի ինձ թվում է, որ համամարտկայինից աստիճանաբար եկել եք անձնայինի։ Այսինքն ես կարելի է ասել ես վերջի երկու ձայնասկավառակները ավելի իմ, այսինքն երբ որ ես երաժշտություն եմ գրում, ասենք նրանից, որ ես չեմ գրում երաժշտությունը ինչ-որ բանի մասին, այսինքն երաժշտությունը ոգեշնչում է երաժշտությանը, այսինքն երբ որ ես նվագում եմ, ես գտնում եմ երաժշտության աշխարհում, այսինքն չի կարող լինել, հա, մի պահ կարող է ինչ-որ սկսեմ մտածել ուրիշ բաների մասին, բայց միշտ ինքը մի հատ ուրիշ աշխարհ է, որ մարդու ուղեղն էլ հենց այդ աշխարհի օրենքներով է սկսում մտածել, այսինքն դրանից դուրս չի լինում ուրիշ բան, բայց լինում են դեպքեր, որ օրինակ այս վերջի ձայնասկավառակի մեջ կա մի ստեղծագործություն, որ կոչվում է եգիպտական պոետը։ Ես այս վերջերս գնացել էի, գնացի ես մեր վերնիսաժի մոտ, մի հատ գրքի գիրք ծախող կա, որի մոտ ես գնում եմ, գիրք եմ առնում, գրքեր եմ առնում, և մի օր անցնում էի, և պատահաբար տեսա հետաքրքիր գրքեր ու մի 10 գիրք շատ շատ էժան գնով, զարմանալի, բնականաբար, ինչպես միշտ գնեցի այդ գրքերը, և դրանցից մեկը կոչվում էր «Հին արևելքի պոեզիա»։ Ես մի պահ, երբ որ առնում էի, ասացի երևի բան է, 9-րդ, 10-րդ դարի կամ այդ սուֆի, արևելյան սուֆի պոեզիա է, բայց գնացի տուն, առաջ էջը բացում եմ, հին Եգիպտոսի մեր թվարկությունից առաջ 2000-2500 տարվա պոեզիա, սկսեցի կարդալ, և երևի թե լավագույն պոեզիաներ, որ ես կարդացել եմ, ֆենոմենալ տեքստեր էին, այնտեղ կային շատ փիլիսոփայական, խողափիլիսոփայական տեքստեր, ավելի հոգևոր բնույթի տեքստեր, սիրո թեմայով տեքստեր, օրինակ այդ տեքստերը ոգեշնչեցին, որ գրեի այդ ստեղծագործությունը ծնվել, բայց դա շատ հազվադեպ է լինում, ու ստեղծագործում պահին կարող է մտածում էի դրա մասին, հին Եգիպտոսի այդ պոետների մասին էի մտածում իրենց գրվածքի, բայց էլի գրելու պահին էլ երաժշտության օրենքներով, երաժշտության աշխարհում ես մտածում,
Իսկ ինձ հետաքրքիր է բերկրանքի չափաբաժինը ավելի մեծ է այդ ընթացքում մտածելի, ստեղծագործելի, թե երբ որ արդեն ունեք վերջնարդյունք։ Չէ, հենց այդ ծնվելու պահին երևի ամենա ֆենոմենալ, ամենա զգայնությունը շատ պահն է լինում, այնտեղ էմոցիաները ուրիշ մակարդակի վրա են, երբ որ առաջ անգամ ինչ-որ բան է ծնվում, դա ամենա երևի երջանիկ պահն է երաժիշտի կամ արվեստագետի համար։ Ձեր սիրելի գործիքը կիթառն է, կարծես զրույցներից մեկում ասել եք, որ շատ կուզեիք կիթառ լավ նվագել, բայց տիրապետում եք, բայց չեմ տիրապետում, ուտել է չեմ սկսել, միգուցե մի օր կգա, որ կսկսեմ։ Իսկ որպես արտահայտչի միջոց, երբ փորձում եք ստեղծագործել, երբ փորձում եք շարադրել միտքը երաժշտական աշխարհում, առաջինը որ գործիքն է գալիս իբրև պատկերացում, այն որ ռեալիզացնում եք դաշնամուրի վրա, դա արդեն այդ հմտություններին տիրապետելու արդյունքն է, բայց առաջինը ինչ երանգով եք լսում։ Շատ հետաքրքիր հարց էր, շատ ժամանակներ գիտար եմ լսում, շատ ժամանակներ գիտար, բաս, դաշնամուր կամ վոկալ եմ լսում, նայած ինչ է գալիս, շատ ժամանակ, բայց շատ ժամանակներում, այնակ ես երբ որ գրում եմ երաժշտություն, ասենք իմ տրիոյի համար, կամ ինչ-որ մի բան է, որ բնականաբար ես պետք է խմբով նվագեմ, ոչ թե մենակ, շատ ժամանակ արդեն պատկերացնում եմ, թե իմ երաժիշները ոնց են նվագելու, դա, այսինքն երաժիշներին հաշվի առնելով ծնվում են հետ երաժիշները, մոտ լինելու, ես արդեն պատկերացնում եմ, ես բասը սենց ես ձև կանի, ես ձայնով կեստեղ կնվագի, հարվածայինները, սիմբալների, թե որ սիմբալը կօգտագործի, թե այդ էլ ամեն ինչը հաշվի առնելով, այդ մտքերը, որ գալիս են, արդեն պատկերացնում եմ ինչ է լինելու։ Իսկ հետաքրքիր է, երբևէ մտածել եք դասական արվեստին մոտ գտնվելու մասին և կատարողական արվեստինի նկատի ունեմ, սեփական մեկնությամբ, նույն Քեյթ Ջարեթը ունի նման համարձակություն իր մեկնությամբ, բայց ամեն դեպքում… Քեյթ Ջարեթը շատ այն յուրահատուկ դեմք մարդկանցից է, Քեյթ Ջարեթը և ես կասեի Չի Կորեան նույնպես, իրանք շատ ֆենոմենալ անձնավորություններ են, դաշնակարներ են, որ կարող են երկուսն էլ համատեղել նույն մակարդակի վրա։ Ես ցավոք սրտի չունեմ այդ հնարավորությունը, որովհետև ես փոքր տարիքից սովորել եմ դասական երաժշտություն, բայց միշտ իմ համար դա եղել է երկրորդական, այսինքն ես ավելի շատ ուսումնասիրում եմ և ոգեշնչվում եմ դասական երաժշտությունից, քան նվագում եմ, իմ համար նվագում եմ, բայց կարծեմ մի անգամ է եղել, որ Մոցարտի սոնատան իմ համերգի ընթացքում նվագել եմ, բայց մեծամասամբ չեմ նվագում, որովհետև կան միշտ երբ որ սովորում էի նույնիսկ այն ժամանակ, ասենք կարող ես մի երեք ամիս տանջվեի միած ստեղծագործության վրա, բայց ասենք կողքից մեր այն վիրտուոզ ընկերներից մեկը գար այդ ստեղծագործությունը միանգամից կարդար, ինձնից լավ, դրա համար ես հասկացա, որ երևի թե չարժի շատ խորանալ, բայց ես չկա օր, որ ես չլսեմ դասական երաժշտություն, այսինքն չկա այդ ձևով, և իմ ամենասիրած կոմպոզիտորը երևի թե հենց կոնկրետ կոմպոզիտորը Դմիտրի Շոստակովիչն է, որովհետև իր մտածելակերպը շատ-շատ մոտիկ է Կոմիտասի մտածելակերպին, և շատ հոգեհարազատ է մի մարդու համար, ով տրանզիցիոն երաժշտությունը լադային հիմունքների վրա է, որովհետև Շոստակովիչի մոտ չկա այդ ձևի հասկացությունը, ակորդ հասկացությունը, հասկացողությունը, նրա բոլոր հարմոնիկ մտածելակերպը գալիս է հենց մեղեդուց, այսինքն իր մոտ այդ մեղեդիների շնորհիվ, թե ինքը ինչ հարմոնիաներ է ստանում, դա ֆենոմենալ երևույթ է, ու հոգեհարազատ, ու ինչ-որտեղ ամեն ազդված է տարբեր ազգերի երաժշտություններից։ Անչափ հետաքրքիր է ձեզ հետ զրուցել, կարող եմ
անդադար նոր ինձ համար անկյունների բացահայտման հնարավորություններ տեսնել յուրաքանչյուր ձեր պատասխանի մեջ, որովհետև իսկապես բովանդակությունը շատ լիքն է, հարուստ է, և մեկնաբանությունները այնքան մատչելի ու հասանելի են և արթնացնող են, մեր տեսակը արթնացնող, դեպի մեր տեսակը հետաքրքրությունը առաջացնող են, որ կուզեի, որ տևական լիներ ժամանակը, բայց ապրում ենք կանոնավոր միջավայրում, ամեն տեղ կան ինչ-որ կանոններ, փորձենք շարունակել, պարտավորված ենք ենթարկվելու։ Ունենք վերջնահարց, որի պատասխանը նույնպես ակնկալում եմ ստանալ, ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Ոյ, բարդ հարցեր եք տալիս։ Երբ որ ես ընդհանրապես, որ ասում եմ, ես փորձում եմ չմտածեմ եսի մասին, այսինքն ես ինչ-որ մի բան է, որ Աստված տվել է, որ ես ծնվել եմ, ու դա փորձում եմ շատ, մարդը իմ կարծիքով ամբողջ կյանքի ընթացքում փորձում է հասկանալ, դե ինքը ով է, ու ինձ թվում է այդ ամբողջ, ես էլ այդ նույն ճանապարհին եմ, բայց այստեղ պետք է հասկանալ, որ ամենակարևորը ոչ թե եսն է, այսինքն ես, փորձել ասենք հիմնավորել այդ եսը, այլ հասկանալ, որ այդ եսը ուրիշ տեղից է գալիս, ու այդ եսը պետք է կրողը լինի։ Մի քիչ բարդ հարցեր եք տալիս։ Արժեքների կրողը լինի, պահպանողը, չէ՞, շարունակողը, ինչ-որ տեղից գալիս է, ինչ-որ նպատակով։ Հա, չէ, ես մի քիչ այդ հարցերին ես փորձում եմ շատ ավելի կոնկրետ հենց հաղորդաշար լինի, որ քննարկվի կոնկրետ այդ տիպի հարցեր, որտեղ հնարավոր չէ պարզապես երկու, կարող եմ հիմա ինչ-որ մի բան ասեմ ու անցնենք առաջ, բայց չէի ուզենա, որովհետև լուրջ թեմա է։ Դրա համար եսը ամենայն դեպս այն է, ինչ որ երևի թե ընտանիքի հետ, ընտանիքից գալացած, գեներով գալացած մի բանի հետ համատեղ, աստվածատուր ինչ-որ բանի և ընտանիքի հետ տրվող և գենի հետ գալացող մի բան է, ամեն այդ դեպս այդ հիմնավորումը կարող են տալ ձեզ։ Շատ շնորհակալ եմ, ու շնորհակալ եմ ձեր եսի համար, որը ունենալով հնարավորություններ այդ եսի հստակ դիմագիծը որպես մարդկային թուլություն, որովհետև մենք սովորաբար եսը կարևորում ենք, երբ դա մարդկային թուլություն է, ունենալով այդ բոլոր հնարավորությունները և արժանիքները, այդքան եսակենտրոն լինելու, իր սեփական եսը կորցրել է և իր եսի միջոցով ձուլում է այն իրական եսը, որը ունի մեծ պատմություն, հոգևոր արժեքներ, գույներ, երանգներ և հնարավորություն կտա ճանաչելու մեր տեսակը։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի երեկո և առաջարկում եմ անպայման մայիսի 7-ին և մայիսի 8-ին հնարավորություն ունենալ առնչվելու Տիգրանի աստվածային երաժշտության, այն բոլոր մտքերին, այն բոլոր վայրի վերումներին ներքին, այն բոլոր կռիվներին, որոնք նա ներկայացնում է իր ստեղծագործությունների, իր մեկնաբանությունների, իր կատարումների միջոցով, այնպես որ կարծում եմ Արամ Խաչատրյան համերգասրահ լեպլեցուն է լինելու և ստացված էմոցիաները, մտածելու տեղիք տվող նյութերը դարձյալ շատ են լինելու և անհամբեր մեծ է լինելու սպասումը հաջորդ հանդիպման։ Իսկ մենք հանդիպելու ենք վաղ երեկվան կրկին, ասելու բարև ես եմ։ Հա, բարև ես եմ էր անում։ Թոմ ջան, ինչ էիր ուզում ասել։ 7-8 էիր ուզում ասել։